Ցեղասպանության 100-րդ տարելիցին նվիրված հուշակոթող է բացվել Վանաձորում, բացման պատիվը տրվել է փոխմարսպետ Տիգրան Բադոյանին և հուշակոթողի հեղինակին։ Այս իրադարձությանը հաջորդել են նկարների ցուցահանդես։ Ստեփանավանում բացվել է Սահակ Սահակյանի նկարների ու քանդակների թանգարան, իրադարձությունը ողջունել է Հայաստանում ԱՄՆ նախկին դեսպանը։ Ջիջի տաքսին արդեն Վանաձորում է հավելվածի միջոցով, այսուհետ վանաձորցիները ևս կարող են պատվիրել ցանկացած մակնիշի ավտոմեքենա։ Օրվա համայնքը Արտվի, այստեղ գլխավոր ցանկությունը աշխատատեղերի առկայությունն է, և Լորեցիմ Շամարտիկ Սենիկ Սերոփյանը Վրաստանից վերադարձել է արծաթե մեդալով։ Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, մոլորակ լրատվականը սկսում է աշխատանքային շաբաթը, բարև ձեզ։ Եվ այսպես, Հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին նվիրված հուշակոթող է բացվել Վանաձորում, բացման պատիվը տրվել է փոխմարսպետ Տիգրան Բադոյանին և հուշակոթողի հեղինակին։ Այս իրադարձությանը հաջորդել է նկարների ցուցահանդես, Վաչե Մատինյանն է պատմում։ Ինշան Հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի մարզկենտրոնի Տիգրան Մեծ Պողոտայում տեղի ունեցավ քանդակագործ Սերյան Ղարիբյանի հեղինակած հուշակոթողի բացումը։ Արարողությանը մասնակցում էին հյուրեր ԱՄՆ-ից, Կանադայից, Մեծ Բրիտանիայից, Ֆրանսիայից, Լիբանանից, Իրաքից, Հունաստանից և Սիրիայից։ Գուգարաս թեմի առաջնորդի օրնությամբ սկսվեց արարողությունը։ Հուշակոթողի բացման պատիվը շնորհված է լոռու փոխմարսպետ Տիգրան Բադոյանին և հուշակոթողի հեղինակին։ Սուրը հիմնականում, որը արտահայտում է մեր հայ տեսակի ուժը, տեսանք մեր կրոնը, հավատը, պահանջատիրությունը և այն վճռականությունը, որ հայ մարդը, հայ տեսակը, նայելով այդ հուշարձանին, տեսնելով այդ բոլոր հատկանիշները, իրապես պահանջատեր է ցեղասպանության ճանաչման և ունի այն ուժը, որը կօգնի պահանջատիրության ճանապարհը հաղթահարել։ Հուշակոթողը ամբողջությամբ պատրաստված է մետաղից։ Կենտրոնում տեղակայված Վահանը խորհրդանշում է հայ ազգի պաշտպանվածությունը։ Վահանի կենտրոնում նրան ճյուղն է իր հավերժության պտուղով, իսկ կոտրված ճյուղը մարմնավորում է ցեղասպանության տարիներին հայ ազգի կոտրված ողնաշարը։ Վահանի վերևում քրիստոնեական Սուրբ Խաչն է, միջին մասում զնդանը, բոլոր ժամանակների արհեստների ու արվեստների, գիտության և մշակույթի հոգևոր սրբոցը։ Այս ամենը տեղադրված է հարթակին, որի վրա պատկերված է ցեղասպանության 100-րդ տարելիցի խորհրդանիշ անմոռուկը, փորագրված հայ ժողովրդի պահանջատիրական խոսքով, հիշում եմ և պահանջում։ Ես զգացի, որ ստացվել է մի աշխատանք, որը որ ունի իրեն գաղտնիքները, որը որ ժամանակ է պահանջում և անսահման մտորման կարիք է տալիս։ Այսինք ստացվեց մի աշխատանք սպասվածից լավ։ Հուշակոթողի բացման արարողությունից հետո հյուրերը մասնակցեցին գեղանկարիչ Սամվել Ղարիբյանի ստեղծագործությունների ցուցադրությանը։ Ներկայացված էր նկարչի աշխատանքների ընդամենը 10%-ը։ Սերյան Ղարիբյանը Գուգարաս թեմի առաջնորդին նվիրեց Սամվել Ղարիբյանի հաղարծին յուղաներ կտավը։ Փառք Աստծո, որ մեր ժողովուրդը միշտ էլ հարգանքով է մոդենում մեր մտավորականներին, արվեստի գործիչներին, մշակույթի գործիչներին, այս հարգանքը ինքնին արդեն նշանակում է, որ մեր ժողովուրդը մշակութասեր ժողովուրդ է, մշակութաստեղծ ժողովուրդ է, այդ իսկ պատճառով մեր ժողովուրդը մշակույթի նկատմամբ այս պաշտամունքը վստահ են, որ ապրեստում է նաև ազգը և ժողովուրդը։ Աստված պահի մեր ժողովրդին, որ կարողանա մշտապես վառ պահել մշակույթը, հայ մշակույթը։ Վաչե Մատինյան, Նարեն Ավաքյան, մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Ջիջի տաքսին արդեն Վանաձորում է հավելվածի միջոցով, այսուհետ վանաձորցիները ևս կարող են պատվիրել ցանկացած մակնիշի ավտոմեքենա։ Հերմինե Յավրյանն է ներկայացնում նորարարության բոլոր մանրամասները։ Արդեն Վանաձորում էլ կարելի է տեսնել ջիջի տարբերանշանով մեքենաներ։ Շատերի մոտ հարց է առաջանում, թե սրանք ինչ մեքենաներ են, իսկ նրանք, ովքեր հասցրել են օգտվել ջիջից, վստահեցնում են, սա տաքսի պատվիրելու ամենահարմար միջոցն է, քանի որ այս դեպքում մարդկային գործոնը նվազագույնի է հասցված։ Ջիջի տաքսի կարելի է պատվիրել առանց զանգահարելու, սմարթֆոններից, iOS և Android հավելվածների միջոցով։ Նախ պետք է ներբեռնել հավելվածը, ապա գրանցվել։ Դրանից հետո ցանկացած պահի ցանկացած վայրում կարող եք պատվեր իրականացնել շատ հեշտ ու հարմար։ ջիջից տաքսի պատվիրելն ունի իր
առավելությունները։ Օրինակ, պատվեր իրականացնելիս համակարգը մեկնաբանություն բաժնում հնարավորություն է տալիս նկարագրել մեքենայի նստատեղերի թիվը, վարորդի ցանկալի պահվածքը, հնարավորություն է տալիս քարտեզով հետևել մեքենայի ընթացքին եւ այլն։ Հավելված ընտրում է ձեզ ամենամոտ գտնվող մեքենան եւ ազդանշան ուղարկում։ Վարորդի պատվերը հաստատելու դեպքում պատվիրողին հաղորդվում է մեքենայի մոդելը, գույնը, համարանիշը, վարորդի անունը եւ նրա հեռախոսը համարը։ Ի դեպ, հատուկ առաջարկ կա նաեւ բիզնես դասից օգտվել ցանկացողների համար։ Ագրով գալիս է պատվերը օպերատորի միջոցով, քարտեզի վրա նշվում է որտեղ, որ կետից որ կետը պետք է տեղափոխվի։ Կարմիրով։ Ես կարմիր գծով երևում է ուղևորի գտնվելու վայրը։ Տեղ հասնելուն պես ստեղծվում է համապատասխան հրամանը։ Ա կետից Բ կետը տեղափոխվելուց հետո GG համակարգը GPS-ի միջոցով հաշվում է անցած ճանապարհն ու ուղևորին տեղեկացնում վճարելի գումարի չափը։ Այս դեպքում եւս ուղևորից ավել գումար ստանալու հավանականությունը խիստ նվազում է։ Մյուս առավելությունը ո՞րն է։ Հաճախ կարող է գնահատել վարորդին։ Եթե վարորդին լավ է գնահատում, այդ դեպքում այդ վարորդը վարորդի վարկանիշը բարձրանում է եւ շատ հավանական է, որ հաջորդ անգամ այդ նույն վարորդը կսպասարկի հաճախորդին։ Եվ հակառակ, եթե հաճախորդը այդ վարորդին վատ է գնահատում, այդ վարորդը հայտնում հաճախորդի սև ցուցակում եւ այլևս երբեք այդ հաճախորդի սիգնալը վարորդին չի գնում։ Այդ վարորդը երբեք այդ հաճախորդին չի սպասարկում։ Պլյուս դրա, եթե 3 եւ ավելի վատ գնահատական ստացավ վարորդը, այդ վարորդը համակարգից դուրս է գալիս։ Մենք marketplace ենք, այդպես են ասում ոլորտում, այսինքն մենք հարթակ ենք, որտեղ հարթակում հավաքվում են հաճախորդները եւ հավաքվում են վարորդները։ Մեր խնդիրն էն է, որ հաճախորդներին հանդիպեցնենք վարորդներին։ Ու այնպես անենք, որ մեկ մյուսին վստահի։ Հետաքրքրական է, որ GG համակարգում ներգրավել կարող է ցանկացած վարորդ, ով ունի վարորդական իրավունք, լավ գիտի քաղաքը, ունի լավ վիճակում գտնվող արտասահմանյան արտադրության մեքենա եւ ցանկանում է ազատ ժամանակում արվասագել։ GG-ի աշխատանքի հրավերին Վանաձորից առաջին ներծագանքողներից մեկը Հայկ Պետրոսյանն է եղել։ Ասում է, առաջարկը գրավիչ է եղել, որոշել է փորձել։ Հիմա գոհե։ Ինտերնետով նկատեցի GG սերվիսի գովազդը, որոշեցի ես էլ օգտվեմ որպես վարորդ։ Ունեմ հիմնական աշխատանք, համատեղում եմ հիմնական աշխատանքի հետ, ազատ ժամանակ ծրագիրը միացնում եմ, լինում եմ պատվերներ։ Հաճախորդները զարմացած են, դա նոր բան է իրանց համար։ Շատ հաճելի է, երբ որ տեսնում են մեքենան որտեղ է, երբ է մոտենալու իրանց։ GG համակարգը գործում է 2 կիլոմետր շարավղով, սակայն ավելի հեռավորության վրա պատվերների դեպքում համակարգի մենեջերն է կարգավորում հարցը։ Մայրաքաղաքում այժմ գործում է մոտ 600 GG տաքսի։ 3-ից 4 շաբաթում GG-ին Վանաձորում միացել է մոտ 20 վարորդ։ GG-ի օպերացիոն գծով տնօրենը հույս հայտնեց, որ ավելի շատ վարորդների ներգրավման միջոցով շուտով հնարավոր կլինի պատվերները շատ ավելի արագ կատարել եւ իհարկե մատուցել բարձրակարգ ծառայություն։ Մանավանդ որ այս համագործակցությունը շահավետ է հենց վարորդների համար։ Ընկերության միջնորդավճարն ընդամենը 100 դրամ է։ Ցանկացողները կարող են դիմել GG-ին եւ անցնել հարցազրույց։ GG-ի կողմից մայրաքաղաքում առաջինը ներդրված տաքսի պատվիրելու այս մշակույթը Վանաձորում եւս շատ խոստումնալից է, վերջում հավելեց Վահրամ Միրաքյանը։ Հելմինե Յավերյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Օրվա համայնքը արտվի, այստեղ գլխավոր ցանկությունը աշխատատեղերի առկայությունն է։ Գյուղապետի հետ զրուցել է Անի Հարությունյանը։ Գուցե զարմանալի թվա, բայց ըստ Լոռու մարզի Արդվի համայնքի գյուղապետի համայնքում խնդիրներ չկան։ Համայնքի ղեկավարի խոսքից պարզ դարձավ, որ խնդիրները լուծվել են ըստ առաջնահերթության։ Արդվիում կա բարվոք վիճակում դպրոց, որը ջեռուցվում է։ Մշակույթի տունը եւս նորոգված է, ճանապարհները բարեկարգ են։ Համայնքը գազաֆիկացված է, գյուղում խմելու եւ ոռոգման ջրի խնդիր չկա։ Արդվիում կա բերքի մթերման խնդիր, իսկ Կատիգինը, ինչպես մյուս համայնքներում, այստեղ եւս մտահոգի չէ։ Համայնքապետը նշեց, որ օրակարգային աշխատատեղերի բացակայության խնդիրը ամենակարևոր խնդիրը աշխատատեղն է, որը փորձում եմ ամեն ձևի ձգտեմ, ներգրավեմ տարբեր ձևի կազմակերպությունների բան, մի արտադրամ ասի փոքր մի բան սարքենք, որ գոնե մի 10-15 հոգի, մի 20 հոգի ընդգրկենք, որ աշխատեն, ունենան ստաբիլ աշխատանք եւ ստաբիլ աշխատավարձ, դա մեր ամենամեծ խնդիրը։ Գյուղում չկա նախադպրոցական ուսումնական հաստատություն, Արդվիում 240 բնակիչ եւ 76 տնտեսություն կա։ Համայնքում դրական տեղաշարժը նկատվում դպրոցում աշակերտների թվի, իսկ գյուղում ծնելիության աճ է գրանցվել։ Տարեստարի ավելացող զբոսաշրջիկների թվով պայմանավորված համայնքում ակնկալում են, որ զբաղվածության հարցը որոշ չափով կլուծվի։ Անի Հարությունյան, Մոլորակ։
Մարզական մեկ լուրջ լորեցի իմ շամարտիկ սենիկ Սերոբյանը Վրաստանից վերադարձել է արծաթե մեդալով, նրա հետ զրուցել է իմ գործընկերը։ Վանաձորը շարունակում է գրանցել հերթական մարզական նվաճումները։ Այս անգամ 19-ամյա Սենիկ Սերոբյանն է հաղթանակով տուն վերադարձել։ Երիտասարդ իմշամարտիկը մասնակցել է Վրաստանի մայրաքաղաք Թբիլիսիում անցկացված խուլերի իմշամարտի Եվրոպայի առաջնությանը և գրավել իմշամարտի հունահռոմեական ոճում 2-րդ, ազատ ոճում 3-րդ տեղերը։ Առաջնությանը մասնակցել են 13 պետությունների ներկայացուցիչներ, հայ մարզիկները նվաճել են 1 ոսկե, 5 արծաթե և 11 բրոնզե մեդալներ։ Միջև ժամանակի ավարտն եմ հաղթել։ Հետո ուկրաինացու, նորից մինչև ժամանակի ավարտը, հետո թուրքի հետ եմ եղել, նորից մինչև ժամանակի ավարտը, վնասվածքի պատճառով եզրափակչում չկարողացա հաղթել։ Սենիկը մշամարտով զբաղվել սկսել է 4 տարի առաջ, մինչ օրս մարզվում է, փորձում է համատեղել մարզաձևի հունահռոմեական և ազատ ոճերը։ Շաբաթական 6-օր զբաղվում է մարզումներով, վերջերս նաև վնասվածք է ստացել, որն էլ պատճառ է հանդիսացել մրցույթում ոչ թե առաջին, այլ 2-րդ տեղը գրավելու համար։ Զգացողությունների մասին խոսելիս Սենիկը նշում էր, որ ամեն անգամ հաղթելիս կամ մրցանակային տեղեր գրավելիս հպարտություն է զգում ոչ միայն ազգի ու իր անձի համար, այլ նաև իր գլխավոր ոգեշնչողի ու մարզչի հոր սպասումները արդարացնելու։ Հպարտությունը դա Հայաստան դրոշը պատի բարձրացնելու համար հպարտությունը շատ լավ եմ ուզում այդ ընթացքում, որ Հայաստան դրոշը բարձրանում է դեպի վեր։ Ինձ համար ուղղակի երջանկություն է իրոք ունենալ նման եղբայր ու զգալ, որ ամենտեղ եղբայրը ճանաչում են։ Մարզիկը շարունակում է մարզվել առաջիկա մարտահրավերները պատվով ընդունելու համար։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Այսքանը սպասվող եղանակի մասին կարճատև դադարից հետո կխոսի Անի Մարուկյանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարի կցտեսություն։ Շուրջ 10 տարի առաջ 68 ուսանողի համար իր դռները բացեց Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ բարձրագույն մասնագիտական կրթություն է ստանում 500 ուսանող։ Տնօրինության մշտական ուշադրության կենտրոնում են ուսումնական բազայի հզորացումն ու կրթության որակի բարելավումը։ Բարեկարգվում է ուսումնական մասնաշենքը։ Մասնաճյուղում գործում են անասնաբուժասանիտարական փորձաքննության, սննդի անվտանգության, գեոդեզիայի, գյուղմեքենաների և սարքավորումների, ավտոմոբիլների և տրակտորների, մեքենաների մասերի, ֆիզիկայի և էլեկտրոտեխնիկայի, հողային հետազոտությունների և այլ լաբորատորիաներ ու կաբինետներ։ Ժամանակակից տեխնիկական միջոցներով հագեցած կոնֆերանս դահլիճը հնարավորություն է տալիս լիարժեք խորհրդատվություն անցկացնելու համար։ Ագրոտուրիզմի զարգացման բնագավառում մասնավորապես տուր օպերատորների և շահագրգիռ ֆերմերների վերապատրաստման գործընթացում Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը սրտորեն համագործակցում է Լոռու մարզպետարանի և Ֆրանսիայի ՊԱԿ-ի մարզային խորհրդի հետ։ Eva Dent ստոմատոլոգիական կլինիկա։ Բարձրակարգ սպասարկում։ Իդեալական հիգենիկ պայմաններ։ Փորձառու, բարձր որակավորում ունեցող բժշկական անձնակազմ։ Գործում է ծառայությունների լիարժեք փաթեթ։ Իմպլանտների տեղադրում, կերամիկական և մետաղական բրեկետների տեղադրում, պրոթեզավորում, ատամների կոսմետիկ բուժում, սպիտակեցում, փայլեցում։ Ուշադրություն, փոքրիկ այցելուների համար ունենք հետաքրքիր մանկական բուժսենյակ, որը կհեշտացնի ձեր երեխայի այցն ատամնաբուժարան։ Eva Dent, ձեր գեղեցիկ ժպիտը, մեր այցեքարտն է։ Լյուքս և տեխնոլայն խանութները միավորվելով առաջարկում են առավել շահավետ պայմաններ։ Բումակթիա, գնելով համակարգիչն ընդամենը 190 000 դրամով կստանաք համակարգչային աքսեսուարներ, սեղան, Wi-Fi, ռոտեր, պլանշետ կամ հեռախոս, շտապեք։ Եվս մեկ աննախադեպ առաջարկ, մինչև հոկտեմբերի 31-ը բջջային հեռախոսները և շատ այլ առաջարկող տեսականին կարող եք գնել ինքնարժեքով, իսկ ապարիկն առավել հարմարավետ պայմաններով։ Լյուքս և տեխնոլայն, ասցեն, բոլորիս է ծանոթ, քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 28. Լյուքս մասնագիտացված խնուցրա, խնայեք ձեր ժամանակը։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են տեխնոլայն և լյուքս էլեկտրոտեխնիկայի խանութ սրահների ցանցը, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, ինչպես նաև Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան։ Առողջ ճպիտը ձեր այցեքարտն է։ Այժմ եղանակի մասին։ Լոռու մարզում նոյեմբերի 3-ին 8-ի միջին ջերմաստիճանը սպասվում է մինչև 11 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների, Տաշիրում գիշերը սպասվում է 4 աստիճան ցուրտ, ցերեկը կբարձրանա մինչև 10 աստիճան։ Ալավերդիում գիշերը 1, ցերեկը մինչև 13 աստիճան տաքություն։
Սպիտակում գիշերը 2 աստիճան, ցուրցերը կմինչև 10 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերային ժամերին կանխատեսվում է 2 ցերեկը մինչև 10, Վանաձորում գիշերը սպասվում է 1 ցերեկը մինչև 10 աստիճան տաքություն, Երևանում գիշերը 1 ցերեկը կանխատեսվում է մինչև 11 աստիճան տաքություն։ Հանրապետության տարածքում նոյեմբերի 3-ից 7-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հյուսիսարևելյան 2-ից 5 մետր վարկյան։ Օդիջերմ աստիճանը 3-ի գիշերը կնվազի 3-ից 4, ցերեկը կբարձրանա 1-ից 2 աստիճան, 4-ից 6-ին աստիճանաբար կբարձրանա 2-ից 3 աստիճանով։ Երևանում նոյեմբերի 3-ից 7-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Այժմ եղանակային լուրաշխարից Մեծ Բրիտանիայի մայրաքաղաքում ռեկորդային մարախուղներ են։ Աննախադեպ տաք եղանակային պայմանների պատճառով օթերևութաբանները հայտնում են, որ Լոնդոնում տեսանելիությունը կազմում է 50 մետր։ Մարախուղի պատճառով չեղյալ են հայտարարել մի քանի 100 չվերթ։ Եղանակի մասին այսօր այսքանը։ Ցտեսություն։